Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, նախորդ անգամ մենք հնարավորություն ունեցանք խոսելու ուժեղ Հայաստան կուսակցության ճանապարհային քարտեզի մասին, որի միջոցով Սահմանադրության համապատասխան փոփոխությամբ Սամվել Կարապետյանը հանդես է գալու որպես վարչապետի թեկնածու։ Այս ժամանակահատվածում մի քանի հետաքրքիր հանգամանքներ են ի հայտ եկել, որոնք կարծում եմ իսկապես պետք է ներկայացնել նաև ձեզ։ Պատկերացրեք 2018 թվական հունիսի 7 ազգային ժողովի նիստ ներկայացվում է կառավարության ծրագիրը եւ այդ ծրագրի ներկայացման ընթացքում Նիկոլ Փաշինյանի կողմից Սահմանադրության այս քննարկված 148-րդ հոդվածը որակվում է որպես տարօրինակ խոչընդոտ։ Դրա վերաբերյալ կա թե ազգային ժողովի համապատասխան սղագրությունը եւ թե համապատասխան տեսանյութը։ Գոյություն ունի մի տարօրինակ խոչընդոտ, դա Սահմանադրության 148-րդ հոդվածի դրույթն է, որը կառավարության անդամի համար սահմանում է падգամավորին ներկայացվող պահանջներ, ինչը նշանակում է, որ նախարար կարող է լինել վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող եւ վերջին 4 տարում մշտապես Հայաստանի Հանրապետությունում բնակվող անձը։ Սահմանադրական այս դրույթը վնասակար եւ վտանգավոր եմ համարում եւ առաջիկայում պետք է քննարկումներ սկսել Սփյուռքի ներուժը Հայաստանի կառավարման գործում ներգրավելու այս էական խոչընդոտը վերացնելու մասին։ Պատկերացրեք երկու խնդիր, որ ներկայացվում է, այն է վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու եւ վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետությունում բնակվելու պահանջները իսկապես մեր հանրային դիսկուրսում քննարկվել են, դրա նույնիսկ սահմանադրական փոփոխության հարցը դրվել է, բայց չի իրականացվել։ Չոր իմաստով հերթական խոստումներից մեկն է եղել, որ այդպես էլ չի իրականացվել։ Բայց վստահ եղեք, որ այս անգամ նշված տեխնիկական հոդվածը իր տեխնիկական խոչընդոտներով Սահմանադրության մեջ ամրագրված անպայմանորեն փոփոխվելու է եւ մենք ունենալու ենք իրավիճակ, երբ Հայաստանը հասու է լինելու, հասանելի է լինելու բոլոր հայերի համար, քանի որ ուժեղ Հայաստանը բոլոր հայերի մասին է։ Մենք ունենք այնպիսի մեծ ներուժ Սփյուռքում, որ այլ ազգեր միայն կնախանձեին նման հնարավորություն ունենալու համար։ Իսկ մենք ունենալով այդ հնարավորությունը ընդհանրապես այն չենք իրացնում։ Իսկ մենք իսկապես ունենք աշխարհի գրեթե բոլոր երկրներում այնպիսի հայրենակիցներ, որոնցով իրապես կարող ենք հպարտանալ եւ առնվազն մեր պարտականությունը պետք է լինի, որ այդ մեր հայրենակիցները մասնակիցը լինեն Հայաստանում գործադիր իշխանության քաղաքականության մշակմանը, իրացմանը եւ իրապես պատասխանատվություն ստանձնեն։ Այն մեր հայրենակիցները, ովքեր տարիներ ի վեր պատրաստ են դրան, բայց կան այսպիսի, ինչպես ասվել էր, տարօրինակ խոչընդոտներ։ Իսկ ընդհանրապես այդպիսի խոչընդոտները իհարկե պետք է պարզապես տեղ չունենան Սահմանադրության մեջ եւ ժողովրդի որոշմամբ ուժեղ Հայաստանի ճանապարհին դրանք իրապես վերացվելու են։ Առիթը կցանկանայի օգտագործել նաև ներկայացնելու, որ մինչ այս պահը Սամվել Կարապետյանը այլևս հանդիսանալով որպես կուսակցության նախագահ, որպես քաղաքական հայտ դեռևս 2025 թվականի հուլիսի 4-ին ներկայացրած անձ, ում վերաբերյալ նույնիսկ կար այն կարծիքը, որ 5-10 օր հետո երևի թե պետք է հրաժարվի իր մոտեցումներից, հրաժարվի մայր աթոռը պաշտպանող խոսքից ունենալու եմ անմիջական մասնակցություն, եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչին։ Փոխարենը ունենք այն, որ դեռևս կա փաստացի նման ինտենսիվ խափանման միջոց, որը չի վերացվել։ Վերաքննիչ բողոք իհարկե ներկայացվել է, բայց քաղաքական հետապնդման այս մթնոլորտը, քաղաքական հետապնդումների այս դեպքերը իհարկե շատերի մոտ օպտիմիզմի դեֆիցիտի են հանգեցնում։ Բայց դրա փոխարեն կառաջարկեի, որ անել ճիշտ հակառակը։ Հավատալ, լինել վստահությամբ լցված, որ բոլոր այս ապօրինությունները
հաղթահարվելու են։ Եվ իրապես արդարության մթնոլորտը, արդարության երաշխիքները գերակայելու են։ Դա նաև հենց ուժեղ Հայաստանի ճանապարհային քարտեզի կարևոր մասնիկներից մեկն է։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, մենք խոսում ենք Երևանում տեղի ունեցող աբսուրդային քաղաքական հետապնդումների մասին, մենք խոսում ենք նույնիսկ վեհափառ հայրապետի նկատմամբ քրեական գործի մասին, մայր աթոռի նկատմամբ անասելի ճնշումների մասին, բայց զուգահեռաբար Բաքվում ընթացան դատավարություններ, ճակերտներում դատավարություններ, որտեղ դրանք բոլորը ծաղր են իրավունքի նկատմամբ։ Մենք տեսանք դատավճիռներ մեր հայրենակիցների նկատմամբ պարզապես, որի առիթը ու պատճառը Արցախը սիրելն է, Արցախի կողքին լինելն է։ Չի կարող լինել մի իրավիճակ, որ մեր հայրենակիցներից, միջազգային ճանաչում ունեցող հայրենակիցներից բարեգործություններով հանդես եկած Ռուբեն Վարդանյանի նկատմամբ նման ապօրինություններ տեղի ունենան, բայց Հայաստանի Հանրապետության որևէ մի պաշտոնական հաղորդագրություն եւ հայտարարություն տեղի չունենա։ Սա թուլության նշան է։ Սա թույլ խաղաղության ցուցանիշն է, որը չի կարող լինել բնորոշ մեր Հայաստանի Հանրապետությանը, որովհետև հայ մարդը այդպիսին չէ, հայերը այդպիսին չեն։ Հետևաբար, իսկապես, ուզում եմ առիթը օգտագործել եւ ասել, որ թող վերջ տրվեն քաղաքական հետապնդումներին, թող ազատություն լինի բոլոր քաղբանտարկյալներին, լինի դա կալանք, թե տնային կալանք, եւ թող իսկապես իրավունքը գերակայի, թե Հայաստանի Հանրապետությունը եւ թե Հայաստանի Հանրապետությունից դուրս թող լինի ազատությունը գերակայող մեր հայրենակիցների նկատմամբ։ Շնորհակալություն, Աստված բոլորին պահապան։